Պարոն Գևորգյանը այն մարդն է, որը նվագախումբը նվագեց, վերջացրեց, ասում է, այստեղ բասը պակասում էր, հետևաբար հիմա ստեղծում ենք նոր գործիք։ Ես այդ պատմությունը, չգիտեմ, ուղղակի շշմեցնում է։ Ստեղծել եք բաս կանոն։ Նոր երաժշտական գործիք։ Աշխարհում նոր երաժշտական գործիք։ 50 կանոնով որոշեցի ձայնագրել իմ Մուշ ստեղծագործությունը եւ երբ որ ձայնագրեցինք, վերջացինք, այդ միքս, մոնտաժ, այդ բանը անելու ժամանակ դե զգում եմ լավ չի հնչում, էլ այդ տակի հիմքը չկա, այդ թավ ձայնը չկա, ասի ուրեմն ստեղծում ենք բաս կանոն։ Գնացի Վարպետ Ալբերտին գտա, գործիք պատրաստող։ Պարոն Գևորգյանին ուղարկեց աշխարհի մյուս ծայրը, որպեսզի հատուկ փայտ բերի, ես այդ պատմությունը լսել եմ։ Փայտը պիտի բերվի Սև ծովի ափից, որովհետև ճառագայթները, այդ թղքի, Սև ծովի ափի թղքի ճառագայթները երկար են, բանը պահում, ձայնը երկար է հնչում։ Մի խոսքով, իմ շատ լավ ընկեր Լևոն Մկրտչյանի հետ միասին գնացինք Տուապսե, իհարկե ընկերոջս խորհրդով, տեղը գիտեր, գնացինք եւ այդ փայտը բերեցինք եւ մաքսատուն անցա տախտակներով։ Շատ ծիծաղալու էր։ Ունենք նոր գործիք 5 հատ,